ռուսաստանից համատեղ կառավարման տակ փոխանակ մենք մտածենք ուժեղացնելու մեր սեփական սուվերեն ինքնուրույն հավաքային պաշտպանության համակարգը։ Եվ ենթադրենք այդ համատեղ իրականացման ժամանակ ինչ է ենթադրում։ Ենթադրենք ինքնաթիռ համատեղ մեր տարած կամ Ադրբեջանի կամ Թուրքիայի կողմից համատեղին Ռուսաստանը որոշում է որ չարժել ինքնաթիռը խփել ընդհանրապես։ Ինչ ենք մենք համատեղ այդ ինքնաթիռի վարձը։ Ինչ վերաբերվում է ինչ այդ մենք ունենալու, մենք ունենում ենք լրացուցիչ օժանդակություն։ Լրացուցիչ օժանդակություն ենք ունենալու, որը որ կողպատվոցը ըստ նպատակահարման։ Այսինքն Հայաստանի հակաօթային պաշտպանության ուժերի հրամանատարը պատերազմական և քաղաքի իրավիճակում կարող է որոշում դարձնել ռուսական ռազմավազային գտնվող հակաօթային պաշտպանության միջոցով ոչնչացնել օրինակ Ադրբեջանից մտած ինքնաթիռը և ուլտով ասելու ռուս զինվորը, թե կառավարումը իրականացնում է Հայաստանյան կողմը, մենք ենք իրականացնում։ Ես ուղիղ հարցրեցի, ասում եմ ուղիղ հարցից պատասխան, իրավիճակը, այսինքն Հայաստանի հակաօթային պաշտպանության Եվ մենք հիմա լրացուցիչ ստանում ենք ռուսական միջոցներով։ Հիմա այս ռուսական միջոցը կիրառելու որոշումը կարող իրականացնելու է հայկական հակաօթային պաշտպանության համակարգի պետը։ Կառավարումը իրականացնում է պետը, բայց ես նշեցի չէ, որ նույն համաձայնագրի 7-րդ հոդվածում ամրագրված է, որ սահմանում է իրավման պլաններ։ Եվ այդ պլաններում ամեն ինչ ամրագրվելու է և սահմանվելու է։ Այսինքն այս պահին կիրառված չի, այս սահմանված չի և հստակեցված։ Չէ, որպես ուրերը ամրագրված է, բայց այս սահմանված։ Պարոն ազան, ենթադրում եմ, որ այս համաձայնագրինքից լինելու է նաև այլ գաղտնի կանոնակարգ կամ գործողությունների կարգ, ու մեր ծրագիր։ Համատեղ կիրառման կմանները։ Հան, որը ոչ բխում է, ոչ էլ այս համաձայնագրինքից։ Այո։ Շնորհակալություն։